2012 թվականի հոկտեմբերի 5-ից 7-ը Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կայացավ Digitech Expo 2012 տեխնոլոգիական 8-րդ ամենամյա միջազգային ցուցահանդեսը, որին բազմաթիվ առաջատար կազմակերպությունների հետ միասին մասնակցում էր նաև Unicomp ընկերությունը։ Ավելի քան 20 տարի Unicomp ընկերությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հանդիսանում է Հայաստանի առաջատար կազմակերպություններից մեկը։ Ցուցահանդեսի շրջանակներում ընկերության ներկայացուցիչները այցելուների համար ապահովեցին օգտակար մասնագիտական տեղեկատվություն, ներկայացնելով իրենց նոր տեսականին։ Հատկապես ուշագրավ էր նոր IP հեռախոսների մեծ տեսականին, համակարգիչների դասարանային մոդելը, որը հնարավորություն է տալիս ուսուցչին միաժամանակ տարբեր առաջադրանքներ տալ աշակերտներին։ Unicomp-ի գործընկերներն են միջազգային այնպիսի ճանաչված ընկերություններ, ինչպիսիք են Intel-ը, HP-ն, Microsoft-ը, HTC-ն, APC-ն, Triplet-ը և այլն։ Ցուցահանդեսի շրջանակներում երկրի ղեկավար այցելեց նաև Unicomp ընկերության ցուցասրահ, ծանոթանալով կազմակերպության կողմից առաջարկվող նորություններին։ Unicomp-ը ընդհանրապես կազմակերպություն է, որը տալիս է IT լուծումներ բոլոր բնագավառների համար, և այստեղ մենք այսօր ներկայացրել ենք լուծումներ դպրոցների համար, լուծումներ դատակենտրոնների համար, լուծումներ բանկերի և կառավարության համար, և դրանով իհարկե մեր առաջարկները կամ լուծումները չեն սահմանափակվում։ Unicomp ընկերությանը շնորվել է ISO 9001 որակի միջազգային ստանդարտներին համապատասխանության վկայագիր, համակարգիչների, սերվերների և շարժական համակարգերի հավաքման, տեղադրման, վաճառքի, սպասարկման ու նորոգման, ինչպես նաև ամբողջական տեղեկատվական տեխնոլոգիաների լուծումների ոլորտում առաջատար լինելու համար։ Unicomp ընկերության ցուցասրահի այցելուներից էր նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Unicomp, մշտապես թարմացվող մեծ տեսականի, բարձրորակ ապրանքներ և ծառայություններ։